Շայիր անսահմանապակ դրամական մրցանակներ և անվճար սպիններ։ Աջարապետ կետեյեմ, միշտ ստացիր ավելին։ Պան Բաղդասարյան Սասնա Ծռերի անդամ Ժիրար Սեֆիլյանը հայտարարել է, որ իրենց անդամներից Սմբատ Բարսեղյան և Արմեն Բիլյան, ովքեր դեռևս շարունակում են գտնվել կալանքի տակ, պետք է ազատ արձակվեն, հակառակ դեպքում նրա խոսքով սա կարող է նաև նորից ապստամբության պատճառ դառնալ, և նրա նշել է նաև, որ այս մասով իրենց համբերության բաժակն է լցվել, պետք է գործողությունները արագացվեն։ Ես կցանկանայի Սեֆիլյանի այս հայտարարության հետ կապված ձեր դիտարկումները լսել, սա ինչպես կարող ենք ընդունել, արդյոք սպառնալիք նաև ներկայիս իշխանություններին, որ նորից կարող են փորձել ապստամբության կոչեր անել, նորից ապստամբություն, հա, այսպես ասած, կազմակերպել, թե ինչպես, իրավական նաև տեսակետից դուք ինչպես կբնութագրեք նրա այս հայտարարությունը։ Կեք հասկանանք, թե ապստամբությունը ինչ կոնտեքստում է օգտագործվում, հա, ՄԱԿ-ի համընդհանուր հրճակագրում իր նախաբանում օգտագործում է ապստամբության բառը, ասում է պետք է իշխանությունը այնպեսի վարկելակի ձևավորեն, չդիմեն բռնությանը, չդիմեն գործողությունը ցույց թվարկում իշխանության կողմից, որի արդյունքում իրենք վերջին որպես միջոց ժողովուրդը չդիմի ապստամբության։ Այսինքն պիտի ապստամբություն դիմելուց առաջ, եթե հայտարարության մեջ պետք է կոնկրետ նկարագրվի, թե ինչ իշխանությունը, ինչ գործը, ինչ բռնությունն է գործադրել, ում նկատմամբ գործողություն բռնություն գործադրել, որի հետո ասի մենք կարող ենք դիմել որպես վերջին միջոց ապստամբությանը։ Ինչ վերաբերում է ձևակերպման, ձոտ իրավական տեսակից եմ ասում, ասում եմ, եթե խափանմիջոցը ես չեմ ընթերցել մանրամասն այդ ձևակերպումները, բայց Facebook-ում սոցիալական ցանցերում եմ ընթերցել, որ խոսքը վերաբերում նրան, որ եթե խափանմիջոցը չփոփոխվի, ապա մենք կդիմենք ապստամբության, ապա ասեմ միջազգային կարող են ցանկացած մարդ բացի մարդու իրավունքների հիմնական հրճակագիրը, այնտեղ 4-ը 5-րդ պարբերությունն է նախաբանի, որտեղ գրված է, թե որ դեպքում կարող ես դիմել ապստամբության։ Այդ ձևակերպումով հաստատ չի ընկնում մարդու իրավունքների համընդհանուր հրճակագրի տակ։ Ինչ է կարծում, որ օրինակ Սասնա Ծռերի անդամները ներքաղաքական անհամաձայնություններ կամ իշխանություններ հետ որոշակի տարաձայնությունների ժամանակ պարբերաբար վկայակոչում են ապստամբության իրավունքը, պարբերաբար այսպես կարծեք, թե կոչեր են այդպիսի անում, չենք կարող սա այսպես նաև անուղղակի ինչ-որ մեսիջ համարել, եւ այս մասով նաև պետության անելիքները ո՞ր։ Նախորդ իշխանության ժամանակ, երբ նաև երբ ներկայացնում է իրենց շահերը, Սասնա Ծռերի անդամների շահերը դատամ և իրավապահ մարմիներում, դատամ չէ իրավապահ մարմիներում, այդ քրեական գործը դեռ նախագծության փուլում է, ներկայացնում է, որ խոսքը ոչ թե անբավարարության, ոչ թե խոսքը վերաբերում իրավունքի մասին է խոսքը, այլ ինքնապաշտպանության իրավունքի մասին է խոսքը, այսինքն պիտի դատարանները նաև տենան ինչ կամ ովը համաչապեղել կոնկրետ անձի գործողությունները եւ այն բռնությունը, ինչի դեմ իրանք ոտք են կայնել, այսինքն եթե տեսնում են համաչապը, պետք է ինքնապաշտպանության իրավունքից ելնելով դատարանը ոչ թե ինչ որ այլ իրավունքներ ճանաչելով, այդ թվում նաև ապստամբության իրավունքը ճանաչելով, այլ հենց իրավունքի պաշտպանությանից ելնելով մարդկանց, եթե դա համաչափ է գործողությունը, համասն դատական ակտ ճանաչի, այսինքն ձեր ասած գործողության իրավական մեխանիզմը իրավաբանության մեջ գոյություն չունի, գոյություն ունեցող մեխանիզմների շրջանակում դատանը պետք է օբյեկտիվ գործը քննության կատարի, եւ եթե գա եզրանքման, որ իրականում տեղի ունեցել ինքնապաշտպանության իրավունքից մարդի գործողություն են կատարել, իրենց պետք է դատանը անպարտ ճանաչի, այստեղ գործադիր կամ օրեսդիր մարմինը անելիք չունի, այդտեղ գործադիր մարմնի խնդիրը նրա միջա, որպեսի ապավի յուրաքանչյուր մարդու ձեր նրա մյուսի իր արդար դատական իրավունքը, իսկ դատանը իր հերթին պետք է տեստի, եթե իրականում մարդիկ գործել են ինքնապաշտպանության սահմանների ներսում, այսինքն կար բռնություն իշխանության կողմից եւ իրանք քալել են կատարել, որոնք համաչափ են, այդ իրավունքը կիրառելով պետք է մարդկանց անպարտ ճանաչի, տեսնի, որ համաչափ չեն, անպարտ չի ճանաչի, չի կարող գործադիր իշխանությունը գնա դատական իշխանությանը ցույցում տա, թե ինչպեսի որոշում կայացնի, նման բան անօրինական։ Նորից եմ կրկնում, խափանմիջոց փոխելը, խափանմիջոց վերացնելը, խափանմիջոց ընտրելը դա դատանի բացառապես որոշումն է, այսինքն ես չի կարող գործադիր մարմնի ներկայացիչը հանձնարի խափանմիջոց ընտրելու կամ չտրելու հարցը, չի կարող օրեսդիր մարմնը, ես որպես պատգամավոր դիմեմ դատավորին կամ գուկ որպես լրագրող ճակերտում ես այս 4-րդ իշխանություն ներկայացիչ, դիմեք դատարանին, ասեք փոխեք խափանմիջոցը, որ մարդիկ չապստամբեն, հա, նման գործընթացը օրինական չէ, հետևաբար գնահատականը հասարակության, թե ինչպես է դատական համակարգաշրջանում պետք է հետևալ լինի տրամաբացը, այսօր արդյոք իրանք ունեն արդար դատականության իրավունք, եթե արդար դատականության իրավունքը ապահովված է, եթե դատարանը գտնում է, որ պայմանական ասեմ իրավիճակ, երբ որ դատարանը գտնի, որ իրան գործել են պաշտպանության իրավունքի սահմաններում, հետևաբար իրեն պետք է անպարտ ճանաչի, գտնի, որ պաշտպանության իրավունքի զատումը եղել կոնկրետ X անձի, մնացածը պաշտպանության իրավունքի համապատասխան որոշում կայացնի, իրենց մասով անպարտ կճանաչի, մնացածի մեղավոր
կճանաչի, որ պաշտպանության սահման անցնում է։ Այստեղ կարևորը թե դատարանը ինչպեսի վերջնական որոշում կկայացնի։ Ես ունեմ իմ տեսակետ այդ հարցի վրա, ժամանակին դա հնչեցրել եմ, որտեղ ինձ համար մի քիչ մեղադրանքի ծավալին ծանոթ չեմ, բայց անհասկանալի էր, երբ որ իրեն կամովին դուրս եկան, հանձնվեցին կամովին, խրախուսական նորմը ինչի չի գործել, որտեղ իրանք պատանդեին նստեցան կամովին են հանձնել։ Այսինքն կա խրասուացական նոր, պետք է իրավական տեսակետից անկախ նայես, լավ մարդիկ են, վատ մարդիկ են, օրենքը պիտի գործի բոլորի համար, եւ եթե նման խրախուսական նոր կա, որ հայտարարում ես կաշակ ստանալ տալու վերաբերյալ, եւ նման խրախուսական նոր կա, որ պատանդերին կամավոր հանձնում ես, պետք է այդ հոդվածով իրեն կարճվեր իրանց գործողությունը, եթե այլ հանցակազմի գործողությունը չի պարունակում, այսինքն եթե ընդունենք այլ հանցակազմի պարունակում, այդ այլ հանցակազմը մեղադրանքը մնում է, բայց շենքի ապապորի շինություններ սավտելու անցակազմը դուրս է գալիս։ Կալանքը որպես խափանման միջոց փոխել եւ նրանց ազատ արձակել, բացառապես դատական համակարգի որոշումներ, բայց շատերի գնահատմամբ նախորդ իշխանությունների դեպքում նման որոշում դատարանը հաստատ չէր կայացնի, ինչը կայացրեց ներկայիս իշխանությունների դեպքում։ Ես այս մասով էի նախորդ հարցից ձեզ։ Դե տեսեք, Լիովին Համաձյանն է, որ գործող իշխանության դեպքում դատարանը ստացել է բացարձակ անկախություն, եւ դատարանները ելնելով իրենց ներքին համոզմունքից եւ օրենքով, բայց շատ մարդկանց նկատմամբ խափամիջոց են փոխել, շատ մարդկանց նկատմամբ գրավ են կիրառել, շատ դեպքերում ես էլ եմ համաձայն, որ գրավ են կիրառել, բայց այդպիսին է դատական համակարգը, այսինքն դատական համակարգը անկախ է, իմ կամքով չի պայմանավորված, ինչիա X անձի նկատմամբ գրավ կիրառել կամ չի կիրառել, հասկանում եք, ես որպես օրենսդիր իշխանության ներկայացուցիչ կամ մի այլ անձ, վարչապետը որպես գործադիր իշխանության ներկայացուցիչ չի կարող ազդել դատարանի որոշման, դա շատ լավ է, դեպի ձեզ ասեմ։ Մարտի 1-ին վարչապետ Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ երթեի անցկացվելու կապված մարտի 1-ի իրադարձությունների 11-րդ տարելիցի հետ ազատության պողոտայից դեպի Միասնիկյանի արձան այսօրերին տարբեր գնահատականներ են դրա վերաբերյալ հնչում, ոմանք գտնում են, թե այս քայլով իշխանությունները փորձում են այդ իրադարձությունները այսպես շոուի վերածել, շատերը կարծում են, թե նորից հանրության համախմբման, հանրությանը կոնսոլիդացնելու խնդիր է իշխանությունը դրել իր առջև։ Նման քննադատություններին ինչպես եք վերաբերում, եւ արդյոք իսկապես տպավորություն չի ստեղծվում, որ այդ իրադարձությունները իշխանությունը փորձում է նաև այսպես շոուի կարծեք դա վերաբերյալ։ Չեմ կարծում, որ դա քննադատություն է։ Եթե ես ինչ-որ մեկին ասում եմ, դու շատ գեշեր, դա քննադատություն չի, իմ անձնական տեսակետն է, այսինքն, երբ որ մարդը առանց փաստարկված ներկայացումա, որ դա շոու է, դա քննադատություն չի, դա իր տեսակետն է, հետեւաբար յուրաքանչյուր մարդ մեր սահմանության համաձայն իրանք ունի տեսակետ հայտնելու, կարծիք հայտնելու, եւ շատ վատ կլիներ, երբ որ ոզդին մարմնի ներկայացուցիչը ինչ-որ կարծիք հայտնելու մարդու բռնանար, ասել ինչի են ական նման կարծիք հայտնում։ Ցանկացած մարդ ու՞ք է կարող է կարծիք հայտնել կոնկրետ իրադարձության վերաբերյալ, դա լավն է, լավ վատ է, այստեղ խնդիրը նա ինչքամով է հասարակությունը ընդունում, որ իշխանությունը անկեղծ է իր հետ։ Այսինքն իշխանությունը լրիվ անկեղծ ասում է, որ մենք ուզում ենք հարգենք այդ օրը, հարգենք այդ անձանց, հարգենք իրավիճակը ստեղծված, եւ որպեսզի մեր մտքից չմոռանանք մենք իրավիճակը, որպեսզի բացառենք վերադարձը նման իրավիճակին։ Երբ որ իշխանությունը անկեղծությամբ ասում է, որ դա անում է հանուն նման, որպեսզի բացառենք վերադարձը անցյալին, ինձ թվում է շատ դրական բան է, եւ մարդը տրամաբան ողջամի տրամաբանությամբ մտածում է, պետք է մենակ գովելի ասի, բայց մարդիկ կան, որ կարող է տեսակետ ունեն եւ բռնանալ այդ մարդկանց կարծիքը, ինձ թվում է սխալ է։ Հանրային կոնսոլիդացիայի խնդիր ունի այսօր իշխանությունը կոնկրետ ինչ տվյալ իրադարձության, կոնկրետ օրինակ նաեւ տվյալ իրադարձության հետ կապված այլ խնդիրների հետ կապված։ Գիտեք ինչ, շատ խնդիրների վերաբերյալ բնական է հանրային կոնսոլիդացիայի կարիք ունի իշխանությունը, բայց ոչ տվյալ խնդրի հետ կապված։ Խոսքը վերաբերում մարտի 1-ի դեպքում, եւ յուրաքանչյուր տեղ մարդ ազատ է իր կամքը արտահայտել, այսինքն ինքը մասնակցում է գործընթացին երթին, թե չի մասնակցում գործին, որտեղ իր նպատակը բոլոր դեպքերում այն է, բարձր նպատակ ունի, հիշատակը մարդկանց հավերժացնել եւ ասել, որ մենք այլևս չենք ուզում վերադառնանք այն վիճակին, երբ որ իշխանությունը անկախ նաեւ թե իշխանությունը ով է լինելու, իշխանությունը զորքեր օգտագործի իր ժողովրդի դեմ։ Մենք այս երթով բացառում ենք կրկնությունը այդ պատկերի, եւ այս երթով հարգում ենք հիշատակը մահացածների։ Իրավական այն process-ները, որոնք նաեւ հիմա ընթանում են մարտի 1-ի գործի բացահայտման հետ կապված, ընդհանրապես նաեւ ձեր գնահատմամբ, որքանով են հանրության սպասելիքները մարտի 1-ի բացահայտումից արդարացված։ Որպեսզի հանրության սպասելիքը տեսնել արդարացվում են, թե չեն արդարացվում, պետք է մենք գործը գնա ուղարկվի դատարան, ես իշխան գիտեմ, տրամադրվել է նախաքննական մարմինը գործը ծանոթանալու
Pastabanerin, Pastabanerin el haytarutyun en tvel vor haytarnen vor ժամկետը կարճ է, հա հետևաբար դրանից ենթադրում 76 հատորից էր կազմված։ Այդ իրականում ես չեմ կարող ասել կարճ է թե չէ, որտեղ վիկրիական գործեր կան, որ 60 հատորից է կազմված եղել, բայց 4 հատորն ընդհանրապես ընթերցելու համար եղել, մնացած 56 հատորը եղել են ուղակի վերծանումներ տարբեր հեռախոսային համարների, որոնք առայժմ չեն լինի ծանոթանալ, այսինքն ես այդ քրեական գործի նյութերը չեմ տեսել, որ ասեմ, որ 70-ից բաղկացած քրեական գործը պետք կարճ է ժամկետը, թե երկար։ Ինչ վերաբերվում է հասարակության սպասելիքներից, պետք է գործը մտնի դատարան, բաց դատական լիստ լինի եւ կտեսնի արդյոք հասարակության սպասելիքները արդարացվում են, թե չէ, որտեղ այնտեղ կա մարդկանց շահերի պաշտպանություն, որտեղ ամբողջությամբ կանխավարկածը պետք է հարգեն, որտեղ հնարավոր է մարդիկ լինեն մեղադրանքը չհիմնավորվի, հնարավոր է հիմնավորվի, պետք է հասկանանք, ինչ կան որ իշխանությունը հաջողվել ձեռք բերել ապաստեր հիմնավորելու համար իրենց մեղադրանքը։ Երբ որ մենք գործը կմտնի դատարան, ես պարտադիր կարգով կմեկնաբանեմ արդյոք ձեռք բերված ապաստերը բավարար են, ես մարդու մեղավոր ճանչելու, X մարդի մեղավոր ճանչելու, թե ոչ։